Ինչ ջաբերում է կոնկրետ իրեն պատասխաներուն, ապա ես իրեն պատասխանելու ոչ իման չունեմ, որտեղ մեր քաղաքական կալիբրները շատ տարբեր է։ Փորձ արվում, նաև սա էլ ձեզ ասեմ, ես երեկ էլ ասացի մի դեպքը, որ փորձ արվում ամբիոնից անդադ Էդմոն Մարուկյան, Էդմոն Մարուկյան, Էդմոն Մարուկյան, ասելով այդ մարդիկ փորձ արվում իրանք դառնան հայտնի։ Եթե դա ճանապարհը հայտնի դառնալու, պրոբլեմ չկա, թող դառնան հայտնի, բայց ես շարունակում եմ պնդել, որ այն ատելության միջավայրը, որ այսօրվա իշխանությունը ձևավորել եւ ամենօրյա ռեժիմով սնուցում է եւ ընդ որում չի կարող ասել, գիտեք, ես իմովա, օկտատեր չգիտեմ ովն է գրում, իրանք են ամբողջ օրն անում են, դրա համար պատասխան են տալու, դրա համար պատասխանություն կրելու եւ իմ ելույթը, երբ որ ֆրակցիան ինձ ելույթ կունեմ, դրա մասին է, ես դրան եմ նվիրել։ Ինվենտը դրա մասին է։ Մնացածը բնականաբար արդեն ասացի, ես պատասխանելու բան չունեմ եւ կարծում եմ Իրանից պետք է ընդելու ու վերցնենք, որ երբ որ խորհրդանական մշակույթում, տեսեք, չկա նման բան, որ խորհրդանը դարձնենք Facebook։ Օրինակ մեկը Facebook-ում մի բան է գրում, մեկը հաջորդ օրը տեսնում ես այդ Facebook-ի գրած բանին ամբիոնից մեկը պատասխանում է։ Սա խորհրդանը անլրջացնելու ամենավերջին տարբերակն է, տարբերակ չկա անլրջացնելու։ Հիմա երեք քննարկումների ժամանակ ռեպլիկներ են ելել, ոչ թե ամբիոնից ելույթ։ Ինքը եկել է ռեպլիկին պատասխանում ամբիոնից, ռեպլիկին պատասխանում ամբիոնից։ Ռեպլիկ եղել է նրա մասին, որ ինքը հանրապետական կուսակցության անդամ է։ Էսա, հիմա գնացեք հանրապետական կուսակցության անդամին հարցեր տվեք, եկեք Լուսավոր Հայաստան խմբակցության մոտ ինտերվյու։ Ձեր բանը, բայց ինչի՞ց է, որ նորից սկսել են վերհիշել, թե դուք ոնց եք Վիկտոր Դալաքյանին ասենք հաղթել։ Ուրեմն, գիտեք, Վիկտոր Դալաքյանի ես երբ որ հաղթել եմ, դա Հայաստանում եղել է ցնցող մի դեպք։ Եվ դրանով քաղաքական համակարգում մեծ փոփոխություն է տեղի ունեցել, որովհետև այն աննայնության կոմպլեքսը, որ անհնար է մեծամասնական ընտրակարգով ընտրվել, կոտրվել է։ Գնացեք Վանաձոր, հարցրեք, ոնց է Էդմոն Մարուկյանը հաղթել, եւ շատ սխալ է ասել, որ ես Վիկտոր Դալաքյանին եմ հաղթել, որովհետև 5 տեխնացու է եղել, որևէ մի տեխնացուի դերը նսեմացնելն էլ է սխալ։ Այնտեղ տեխնացու է եղել Հայազգային կոնգրեսից Աշոտ Մանուկյանը, տեխնացու է եղել Դաշնակցունից փոխմարսպետ նախկին Զորաբ Թորոսյան, տեխնացու աղել ժառանգությունից սովորմացի Կարնիկը, տեխնացու աղել Վիկտորը, հա, բայց այսինքն դուս է գալիս, որ բան այն նացածներն էլ ոչ մեկեր էին, մենակ Վիկտորն էր, ոչ, 5 տեխնացուի մեջ, 5 տեխնացուի մեջ ես ընտրվել եմ падգամավոր, եւ պարզա, որ եթե ես լնեի ոչ մեկ, լնեի նիկտո, ես չէի կարող ընտրվել, բայց երբ որ այսօր ինչ որ մեկը, որ նիկտո է, դա ուզմա վիճարկի կամ դրանով ուզմա սևացնի մենացած ճանապարհը, բնականաբար դա չի ստացվել, եւ չի ստացվի, եւ ես էլի հետ եմ բերում այս խոսակցությունը ատելության քարոզի դաշտ, որ այսօր իշխանությունը ատելության թիվ 1 ռուպերն է դարձել, եւ իր падգամավորներով, իր աջակիցներով, իր համախորներով, կներեք ձեզ մի հարց տամ, այդ որ ասում էին ոչի շտաբ բացեք, ոչի շտաբ խիչ եք, ոչի շտաբ բացում, ես այս միջի համար նեղացել, ոչի շտաբ չեմ բացել։ Մենք եթե տեսնում ենք այս քանի օրը բանը, Էջմիածնում ոչի թաղում են արել։ Հարց, սա ատելության խոսքա թե չէ։ Սա ատելության գործողություն է թե չէ։ Բա որ մեկն էլ մի հատ քարվեր ունի, մի հատ ոչ քարոզողի գլխին 10 սպանի, ով է պատասխանը տալու։ Այդ որ թաղում եք անում, այդ որ թաղում եք անում, չեք մտածում, որ այդ թաղումը հետևանք ունի։ Ամեն խոսք, ամեն բան հետևանք ունի։ Այդ թաղում անողների հետ ես բան չունեմ խոսել։ Իմը դուք եկեք ինձ ասեք թաղումանողին կարձականքես, ես թանը թաղումանողին բան չունեմ արձանագրել։ Թաղումանողը թող թաղումներով զբաղվի, վաղը մյուս օրը թաղումանելու պատասխանը պետք է տա։ Շնորհակալ եմ ձեզ ուշադրության համար։ Շնորհակալ եմ։ Ասացի ռեպլիկա ի՞նչ է, որ ինքը հանրապետական է։ Չէ, այսօր ոչ, հա, այսօր ասում եի այ հանրապետական թեմայից շուտ խոսիր։ Հանրապետական թեմայից շուտ խոսիր։ Մարդը հանրապետական է եղել, փոխանակ հպարտանա, որ ինքը հանրապետական է եղել, որտեղ ինքը հպարտ հանրապետական է եղել, էլի։ Ուզում է հիմա ասի, վայ չէ, ես չգիտեմ, հետո առաքիչ եմ դառել, բանման։ Գիտեք, էս թեման ինչի՞ց է բացվել։ Երբ որ մեզ ասում են, դուք նախկիններին եք աջակցում, սուտ էլի կեղծ լուրեր են տարածում, պրեսը, հա, այդ որ դե որ ասում են խոսքի հանրակրվեի նախագիծ են բերել, ասում են մենք համաձայն չենք, մենք այդ զոհենք, դեսում ասում են, «Ա, ուրեմն դուք նախկիններին»։ Այսինքն դա համար էտա։ Մենք ասում ենք, «Եղբայր, մենք նախկիններին չենք աջակցում», բայց այդ դու նախկին ես։
Այդտեղից է թեման բացվի։ Իրանք նախկիններն են, եկեք մեզ ասեն դուք նախկիններ եք։ Միա ձեր մեջ նախկիններին գտեք։ Միա ձեր մեջ Իրայ Թոմասյան ընտրողների հետ խոսացեք։ Եկեք ինձ եք ասում, որ ես Իրայ Թոմասյան դեմ եմ քվյա։ Այդտեղից է խոսակցություն։ Հա, այդտեղից։ Այդտեղից է խոսակցությունը բացվել եւ բանը։ Հանրապետականի լիքը նախագծերի Նիկոլ Փաշինյանները կողմ քվյա եկել։ Իրանց լիդերը այդ քիչ հիշում է։ Այդ քիչ հիշում։ Ուրեմն ընդդիմությունը միշտ այստեղ խորթան իշխանության կառավարության վերած նախագծերի մեծ մասին կողմ ենք վերկել։ Այսօր էլ մենք որպես ընդդիմություն, էլի կառավարության նախագծերին մեծ մասին կողմ ենք վերկել։ Հնարավոր չի մեծ մասին դեմ քվեարկել, որովհետև այնպես չէ որ բոլորը ինչ վերել են վատ բան ա եղել։ Եվ դուք որպես խորհրդարանը լուսաբանած լրագրող անգի դա գիտեք։ Հետեաբար այդ ինչեր ասում շրիշակից ցածր բան չափանիշները, իրան չափանիշներն ա, որ մեկին ուզում են ասեն դու նախկիններ են չի դեմ ինչ, մեկը տեսնում ես որ ինքը նախկին ա։ Այդ լատենտ նախկիններն են, լատենտ սոցիալ պետ դերմատան։ Ոստիկա Ռուբիկ Ստեփանյանի մասին ասեմ, որը քրեակատվական վարչության պետ է եղել։ Ամեն մարդ, բայց այդ մարդիկ հո Նիկտոներ չեն, հո ոչ մեկեր չեն իրանք։ Իրանք ինչ որ ճանապարհ են անցած։ Մեր ֆրակցիան ոչ մեկ չկա։ Ինքը վիճարկում է, որ այս մարդը Նիկտո չի, հա, այդ է ու վիճարկում։